Մայիսի 19-ի առավոտյան ոստիկանության Արթեկի բաժին էր դիմել քաղաքի բնակիչներից մեկն ու գողության վերաբերյալ հաղորդում տվել։ Տուժողի ներկայացմամբ առավոտյան ժամը 8-ին եկել էր իր խանութ և հայտնաբերել վաճառասրահի պատուաններից մեկի փեղկը բացած վիճակում։ Ներս էր մտել և տեսել, որ գողություն են կատարել։ Վնասի չափն ըստ տուժողի 400 000 դրամ էր, գողացել էին տարատեսակ ապրանքներ։ Հաղորդումը ստանալուն պես Արթեկի ոստիկանները մեկնեցին դեպքի վայր, ուսումնասիրեցին տարածքը, հանցագործի մուտք ու ելքի ուղիները, ձեռնարկվեցին համալիր գործողություններ, ցանկալի արդյունքը երկար սպասել չտվեց։ Շուտով քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ խանութից գողությունը հնարավոր է կատարած լինի Արթիկ քաղաքի Իսահակյան փողոցի բնակիչ 1993 թվականին ծնված Արշավիր Կեզացյանը։ Ճշտվեց նաև, որ Կեզացյանը գողոնն ամենայն հավանականությամբ թաքցնում է Արթիկի մարզադաշտի հետնամասում գտնվող չօգտագործվող նկուղում։ Կասկածյալին գողոնով հանդերձ հայտնաբերելու և բերման ենթարկելու նպատակով իրականացվեցին օպերատիվ գործողություններ, ուսումնասիրվեց նրա շարժը, գողոնի հավանական գտնվելու վայրերում իրականացվեցին դարանակալումներ։ Բացահայտման գործողությունները հանգուցալ ուծվեցին մայիսի 22-ի վաղ առավոտյան, երբ Կեզացյանը մարզադաշտի մոտ գտնվող նկուղային տարածքից փորձում էր վերցնել գողոնը։ Նկատելով իրեն մոտեցող ոստիկաններին, գցեց ավարն ու փորձեց փախչել։ Ոստիկաններից խույս տալ, սակայն չհաջողվեց և գողոնով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Արթիկ բաժին։ Գողոնը մասամբ հայտնաբերվել է, փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, Արշավիր Կեզացյանը կալանավորված է, քննությունը շարունակվում է։